Նախ միջև հարցիս անցնել եմ դիտարկում, խնդրեմ քաղաքական գնահատականներ տալու այդ դիրքորոշումից զարցմանալ, որովհետև եթե մենք սկսեցինք քաղաքական գնահատականներ հնչեցնել, այդ դեպքում ես այս չեմ պատկերացնում այս նիստը ինչի կվերածվի, հատկապես եթե հիշեցնեմ, որ այսօր հոկտեմբերի 19-ն է, այն օրը, երբ կարելի էր մի տարի առաջ կանգնեցնել պատերազմը եւ ունենալ բոլորովին այլ իրավիճակ։ Հետևաբար կխնդրեմ ձեռն պահմանալ այս այսօրվա վիճակը նիստը քաղաքական բանավեճի վերաբերյալ հնարավորությունից եւ թույլ տան խոսենք արդեն ըստ էության։ Հիմա հարց առաջին։ Քննարկել եք արդյոք այս նախագիծը զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ։ Դուք ասացիք միջազգային կառույցների հետ է քննարկել, փորձագետների հետ է քննարկել, իսկ բուն շահառուների զանգվածային լրատվամիջոցների հետ հարցը քննարկել եք, թե ոչ։ Երկրորդ հարցը. Չունեք արդյոք նպատակ չնույնականացվող աղբյուր հասկացության ձևակերպման հետ մեկտեղ փակել անանուն աղբյուրի խնդիրը։ Մենք գիտենք, որ անանուն աղբյուրներին հղում անելու հետ կապված զանգվածային լրատվամիջոցները ազատված են որևէ պատասխանատվությունից, գիտենք գոյությունի սահմանադրական դատանի որոշում, այդ որոշման պաշտպանված են զանգվածային լրատվամիջոցները։ Արդյոք սա չի տանում չնույնականացվող աղբյուրի միջոցով անանուն աղբյուրների հարցը փակելը։ Երրորդ հարցը, դուք ձեր խոսքի հենց սկզբում ասացիք, որ վերահսկողության նոր խնդիրներ են առաջանում։ Իսկ ով է ասում, որ զանգվածային լրատվամիջոցները պետք է անպայման պետական իշխանության կողմից վերահսկողության ենթարկվեն։ Եղած մեխանիզմները մինչ այժմ ըստ էության բավարար են եղել զանգվածային լրատվամիջոցների բնական անգործունեության եւ ժողովրդավարական արժեքներին համապատասխան նրանց իրավունքների ապահովման համար։ Հաջորդ հարցը, դուք ասում եք, որ զանգվածային լրատվամիջոցները կարող են ստեղծվել բոլորովին այլ նպատակներով, միգուցե ոչ Հայաստանում կամ Հայաստանում եւ բոլորովին այլ չգիտեմ նպատակ ունենան եւ այլն, օրինակ բերեցիք նաեւ համավարակի դեմ հակակարոզ այսպես տանելը եւ այլն։ Այդ դեպքում ինչի համար է ԱԱԾ-ն։ Այսինքն կարծում եք, որ եթե մենք չնույնականացվող աղբյուրի հասկացությունը բանարեցինք, նշեցինք դրսից այդ զանգվածային լրատվամիջոցը կամ դոմեյնը կամ չգիտեմ ինչը գրանցողը հեսաբերելու է անպայման իր ինֆորմացիան հրապարակելու է եւ մենք էլ կարողանալու ենք իրենց նկատմամբ վերահսկողություն իրականացնել, ինչպես դուք եք ուզում։ Հաջորդ հարցը, Տիկին Գալստյանը նշեց, որ չնույնականացվող աղբյուրի տարածման տեղեկատվության վերարտադրության դեպքում անկախ այդ չնույնականացվող աղբյուրին հղում կատարելու հանգամանքի պարագայում լրատվական գործունեությունը իրականացնողը չի ազատվում տեղեկատվությունից եւ ասաց, որ նախատեսված էր պատասխանատվություն, նախարարը հուշեց, որ պատասխանատվությունը հանված է։ Ճիշտ է։ Հիմա հարց իրավական տեսակետից, եթե սույն կետով նախատեսված դեպքում լրատվական գործունեությունը իրականացնողը չի ազատվում տեղեկատվության տարածման համար պատասխանատվությունից, ի՞նչ իրավական հետևանքներ է դա առաջացնում։ Եսեք մենք ասում ենք վարչական իրավախախտումների մասին օրենքով հանված է պատասխանատվությունը, միևնույն ժամանակ ըստ էության որոշակի պատասխանատվություն ենք սահմանում զանգվածային լրատվամիջոցի համար, ի՞նչ իրավական հետևանք է սա բերելու։ Ասում ենք մի արեք, հարցերին պատասխանեք, հետո դիտարկումներով։ Նախ ձեր նշած քաղաքական գնահատականների մասով ձեր գործընկերը քաղաքական գնահատական հնչեցրեց եւ ես արձագանքեցի եւ կարծում եմ արձագանքը ցույց դրեց, որ ավելի լավ է դուք չսկսեք քաղաքական գնահատականներ տակ։ Ինչ վերաբերում է հոկտեմբերի 19-ին, ես կարծում եմ, ես ձեզ ասեմ քաղաքական գնահատակ եւ անջատեք ձեր խոսափողը, խանգարում եք Տիկին Վարդանյան։ Ինչ վերաբերում է հոկտեմբերի 19-ին, ես կարծում եմ, թեզն արդեն սպառված, մաշված եւ արդեն հնացած է, եւ մենք ըստ այդմ եւ մենք ըստ ձեր, այսպես ասած, խոսքերի կարծում եմ համապատասխան պատասխան հնչեցրել ենք եւ մեր առողջությունը ամեն ինչից շատ լավ տեղի ունենք։ Ինչ վերաբերում է անանուն աղբյուրներին, որ դուք ասում եք ենթադրյալ նպատակ եք տեսնում, օրինակ, չնույնականացված աղբյուրների դեպքում, ընդհանրապես մենք նմանատիպ միտք չունենք։ Եվ եթե եւ օրենքում որևէ կետում չկա, այսինքն որևէ հիմնավորում, երբ որ մենք կարող ենք կարծել, որ մենք ուզում ենք սահմանափակել անանուն աղբյուրներից օգտվելու լրատվամիջոցների իրավունքը։ Հարց եք հնչեցնում, թե ինչու ենք այս կարգավորումը բերում, այդ դեպքում ինչի համար է ԱԱԾ-ն։ Ազգային անվտանգության ծառայությունը, կարծում եմ, բոլորս գիտենք ինչի համար է, եւ եթե կա ազգային անվտանգության ծառայություն, դա չի նշանակում, որ մենք օրենսդրությամբ չպետք է բերենք այնպիսի կարգավորումներ, որ դաշտը առողջացնենք, լավացնենք եւ այդ պիսով
գործիքակազմեր տանք եւ օգնենք, հա, ազգային անվտանգության ծառայությանը կամ այլ ծառայություններին իրենց աշխատանքը իրականացնել։ Այդ նույն դրամաբանությամբ կարելի է ճանապարհային ոստիկանության ինչ որ կանոնների փոփոխություն բերել եւ ասել՝ մի բերեք այս փոփոխությունը, բայց ինչի համար ծառայաբան ճանապարհային ոստիկանությունը։ Մենք փոփոխություններ ենք առաջացնում օրենս դրությունը լավացնելու համար եւ հնարավորություն տալու ավելի քիչ, հա, խնդիրներ, որ ավելի քիչ խնդիրներ ստեղծվեն նույն ազգային անվտանգության ծառայության համար։ Մյուս մասը, ձեր մյուս դիտարկումը արդեն չեմ հիշում, որը ապահովումն է դոմենը Չէ, մենք խոսում ենք զանգվածային օրենքում հստակ ամրագրված է, որ եթե տնօրինուղի նույնականացման սահմանված է, տնօրինուղի նույնականացման տվյալները նույնն են, եւ սահմանված է, որոնք են, եւ սահմանված է, թե որոնք են չնույնականացված աղբյուրներ, եւ այս դեպքում, եթե լրատվամիջոցը չի տեսնում որևէ նույնականացման տվյալ եւ նույն դրամաբանությամբ գաղափար չունի, թե ինչ աղբյուրի հետ գործ ունի, ապա այս դեպքում լրատվամիջոցը չի ազատվում պատասխանատվությունից այս օրենքի դրամաբանությամբ, խոսքը սրանա վերաբերում, այսինքն ցանկացած աղբյուր անկախ նրա ստեղծման վայրից ունենա հստակ նույնականացման տվյալներ, որպեսզի օրենքով սահմանված լրատվական գործունեությունը իրականացնողը հասկանա ինչ տեղեկատվություն է մատուցում եւ հանրությանը մատուցի ճշտված տեղեկատվություն եւ ոչ թե իր վրայից գցի պատասխանատվությունը ինչ որ մի աղբյուրի վրա, որի գոյության ստեղծման մասին մենք որևէ տեղեկություն չունենք։ Սրա մասին է խոսքը։ Իսկ թե ինչ սանկցիա կիրառվի, երբ որ խնդիր առաջանա, ապա նույն դրամաբանությամբ, երբ որ լրատվամիջոցները խնդրահարույց, չգիտեմ, կեղծիկ պարունակող, զրպարտություն պարունակող, վիրավորող պարունակող տեղեկատվություն կտարածեն եւ ըստ դրա ենթարկվեն պատասխանատվության նույն ընթացակարգով, այս դեպքում էլի կգնանք եւ ըստ այդ ընթացակարգի 20 ամիս պատասխանատվություն։ Սրա մասին է խոսքը։ Ծրագրաների հետ քննարկման։ Տիկին Վարդան, եթե արձագանք կնեմ։ Չէ, հարցը, հիշեցնում եմ հարցը, ծրագրաների հետ քննարկման վերաբերյալ։ Հա, քննարկումներ զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչների, զանգվածային լրատվական միջոցների ներկայացուցիչների կոնկրետ հետ մենք քննարկում չենք ունեցել, մենք քննարկում ունեցել ենք մեդիա փորձագետների հետ, ԵԽ մեր գործընկերների հետ, ՀԱԿ գործընկերների հետ, արտադրության նախարարության մեր գործընկերների հետ, եւ այս իմաստով մենք խոսում ենք այնպիսի մի երևույթի մասին, որը նոր է հայտնվել մեդիա դաշտում, եւ այդ երևույթը պետք է որոշակի կանոնակարգումների ենթարկվի, եւ քանի որ որևէ սահմանափակում լրագրողական գործունեությունը չի ընդհատվում այս օրենսդրությունը, ըստ էության մենք հնարավորինս բաց քննարկումներ ենք իրականացրել, ես ոչ մեկ անգամ նաև մեր լրագրող գործընկերներին լրատվամիջոցներին հանրային հայտարարել եմ, որ եթե որևէ առաջարկ ունեք այս նախագծի հետ կապված, խնդրում ներկայացրեք, եւ չեմ ստացել որևէ առաջարկ, երեկ եմ ստացել մի առաջարկ մի լրատվամիջոցից, որը պարտադիր կդիտարկեմ, եւ եթե կարիք լինի այդ առաջարկներից ինչ որ բաներ զետեղել նախագծում, պարտադիր դրանք կզետեղվեն նախագծի ավելի լավացնելու համար։ Ես արձագանքում եմ, ես նորից պետք է վերադառնամ հոկտեմբերի 19-ին այդ հարցը, այսպես թե այնպես չի բացահայտվել եւ այդ հարցը չի բարձաբանվել եւ հանրության համար հասկանալի չէ, թե 19-ից հետո ինչու եւ 2000 երեխաների տարան այնտեղ զոհեցին, դա բոլորովին այլ հարց է, խնդրում եմ այնպես մի ներկայացրեք, որ ամեն ինչ նորմալ է, հանրությունը հաշտվել է, որ հոկտեմբերի 19-ին մենք պատերազմը չենք դադարեցրել եւ ունեցել ենք յուրաքանչյուրը եւս 200 զոհ։ Սա հարցի մյուս կողմն է, ես ձեր ասած պարզաբանումները ստեղության դեռ տալու եք եւ տալու եք պատասխանատվության տեսքով, բայց եթե վերադառնանք նախագծին, դուք ստեղության քննարկել եք մի նախագծ, որը այսպես թե այնպես վերաբերում է ԶԼՄ-ներին, որովհետեւ ԶԼՄ-ների համար նախատեսում եք պատասխանատվություն առանց չնույնականացվող աղբյուրից նյութ, ուրեմն հրապարակելու կամ որևէ նյութ հրապարակելու համար, եւ ասում եք, սա ԶԼՄ-ների գործունեությունը չի սահմանափակում, սա ընդհանրապես հարցն ենք կարգավորում։ Ոստիկանության հետ օրինակը բոլորովին տեղին չէր, որովհետեւ ըստ էության այստեղ վերահսկողության վերաբերյալ ձեր մեխանիզմները, որ ասում եք, որ պետք է օգնի ԱԱԾ-ին, ոչ մի բան չի տալու։ Դուք ընդհանրապես փորձելու եք դրանով սահմանափակել խոսքի ազատությունը, դուք դրանով փորձելու եք, ինչպես դուք եք ասում, վերահսկողության նոր մեխանիզմներ իրականացնել։ Ես շատ ցավում եմ, որ 3 տարի առաջ բոլորովին այլ կարգախոսներով իշխանության գալուց հետո դուք հասկացաք, որ ամեն դեպքում ձեր իշխանության այսպես դուրս չեկացող ձեր իշխանությանը քննադատական խոսքը գոյություն ունենալ իրավունք չունի, եւ քանի դեռ դուք անանուն աղբյուրը բացահայտելու հետ կապված որևէ գործողություն անելու հնարավորություն չեք ունենալու, որովհետև դա իսկապես հակասահմանադրական գործունեություն կլիներ, այս չնույնականացվող աղբյուրը շատ լավ տարբերակ է, որպեսզի մեկը մյուսով փակեք։ Այդ ամեն ինչը իրականում շատ տեսանելի է, որքան էլ դուք այստեղ փորձեք համոզել, որ ոչ, նպատակը բոլորովին այդ չէ, ամեն դեպքում ձեր յուրաքանչյուր
հաջորդ քայլ վերում է դրան, որ դուք աստիճանաբար գնում եք խոսքի ազատության սահմանափակմանը։ Եվ ելի եմ ցավում, դուք էիք, որ հայտարարում էիք, որ Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարության բաստիոն է արդեն, որ աշխարհը պետք է օրինակ վերցնի մեր ժողովրդավարությունից, ցավոք սրտի, յուրաքանչյուր հաջորդ քայլի արդյունքում դուք գնում եք ժողովրդավարական արժեքների սահմանափակմանը։ Եվ հիմա որքան էլ փորձեք հակառակում համոզել եւ այլն, ըստ էության ամեն դեպքում երևում է այն յուրաքանչյուր քայլի հաջորդական նպատակը։ Այսքանը նախապես ասենք, որ մենք դեմ ենք այս նախագծին եւ յուրաքանչյուր քայլ, որ ուղղված է խոսքի ազատության սահմանափակմանը, յուրաքանչյուր քայլ, որ ուղղված է ժողովրդավարական արժեքների նսեմացմանը, սահմանափակմանը անընդունելի է մեզ համար։ Շնորհակալ եմ, իհարկե հարցերի փուրն էր Տիկին Վարդենյան, բայց ելույթը շատ դա, բայց ես ձեզ կխնդրեմ, եթե մտադրություն ունեք գնալու, չգնաք, որովհետև դուք որպես իրավաբան առնվազն երկու պնդում եք արել, որը այդպես չի եւ կարծում ուցը նաեւ գործընկերից ինչ-որ մեկ արձագանքի, բայց ՍԴ իմասով եւ անանուն աղբյուրների սահմանափակման հատկապես մասով տարեթվերով կարող եմ ասել, թե քաղ օրենս գրքի որ թվական ինչ հոդված է փոխվել, բայց երբ հերթս գայել դրա համար խնդրում եմ ձեր դիրքորոշումը ստակեցվես, նո ամեն դեպքում հարց չկա։ Ես կարճ արձագանք եմ մոռացած ձեր նախորդ հարցից մի դրվագի անդրադառնալ։ Դուք ասում եք վերահսկողություն։ Ես չեմ ասել մենք դրատվամիջոցների նկատմամբ ենք վերահսկողություն սահմանել։ Ես ասել եմ մենք ունենք առաջացել է վերահսկողական ռիսկեր, քանի որ անկառավարելի տեղեկատվություն է գալիս եւ մենք չգիտենք այդ տեղեկատվությունը որտեղից է գալիս, ինչ նպատակով եւ ինչ հետևանքներ կարող է առաջացնել մեր հանրային քաղաքական կյանքում։ Սրա մասն էր խոսքը։ Ես որևէ կերպ չեմ խոսել դրատվամիջոցների նկատմամբ վերահսկողություն սահմանելու մասին։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում մենք գիտենք, որ գոյություն չունի որևէ մարմին ըստ էության, մասնավորապես օնլայն մեդիան վերահսկող կամ կարգավորող, եւ հետեւաբար պետությունն էլ այս պահին որևէ լծակ, բացի զանգվածային լրատվության մասին օրենսգրքում, չունի դաշտը կարգավորելու, ոչ թե վերահսկելու, այլ կարգավորելու, որովհետեւ այս օրենքում որևէ վերահսկողական մեխանիզմ ոչ մեկին չի տրվում։ Իսկ ինչ վերաբերում է ձեր այն դիտարկմանը, որ ասում եք, ես փորձում եմ ձեզ համոզել, ես չեմ փորձում ձեզ համոզել, ես պարզապես փորձում եմ բացատրել, թե ինչի մասին է օրենքը, բայց դուք բոլորովին այլ տեղ եք տանում, գնահատականները քնչեցնում, որ մենք փորձում ենք խոսքի ազատությունը սահմանափակել, բայց միևնույն ժամանակ չեք բերում որևէ հիմնավորում, թե որտեղ ենք փորձում խոսքի ազատությունը սահմանափակել, որտեղ է որևէ խոսք սահմանափակվում այս կարգավորումներով։ Ոչ մի տեղ, ոչ մի խոսք չի սահմանափակվում, եթե դուք ի նկատի ունեք, որ մենք սահմանափակում ենք չնույնականացված աղբյուրների խոսքը, եկեք ընդունենք, որ այո, սահմանափակում ենք չնույնականացված աղբյուրների խոսքը, բայց եթե դուք ուզում եք չնույնականացված աղբյուրների պաշտպանության դիրքերից հանդես գալ եւ հիմա ասել, որ եկեք լրատվամիջոցներին թույլ տանք հղումանը չնույնականացված աղբյուրների վրա եւ տարածեն այդտեղի տեղեկատվությունը եւ չկրեն պատասխանատվություն, կներեք, մեր պատասխանը ոչ է, լրատվամիջոցները պետք է կրեն պատասխանատվություն իրենց տարածած տեղեկատվության համար, նաեւ չնույնականացված աղբյուրների դեպքում։ Շնորհակալություն։